Ճապոնիայի օթային ինքնապաշտպանության ուժերը օգնություն են ցուցաբերում Կյուսու կղզու լեռնային շրջաների բնակիչներին, որոնք աշխարհից կտրվել են ջրհեղեղի պատճառով։ Այն բանից հետո, երբ դեպի կղզու հյուսիս տանող ավտոմայրուղին փակվեց սողանքների պատճառով, աշխարհից ամբողջովին կտրված մնաց մոտ 3000 մարդ։ Ներկապահին հաստատվել է, որ 26 մարդ զոհվել է։ Հեղեղումների գոտում հայտնվել են նաև Ճապոնիայի հնագույն մայրաքաղաք Կյոտոյի բնակելի թաղամասերը, որոնք գտնվում են Կյուսուից մոտ 500 կիլոմետր դեպի արևելք։